Ողջույն բոլորին, ես Տիգրանն Պետրոսյան, Coffee Life ընկերության հիմնադիր տնօրենը։ Coffee Life-ը հիմնադրել եմ 2019 թվականի մայիսի 6-ին։ Երբեք չէի մտածել, որ կարող եմ բիզնեսով զբաղվեմ, բայց Coffee Life-ից հետո իմ գերնպատակն է դարձել մարդկանց ժպիտներ պարգևելը։ Մենք մասնաճյուղից ցանց ենք դարձել Like Center-ի Score-ը կուրսի շնորհիվ, դասընթացից հետո սկսել եմ հասկանալ բիզնեսի ամեն դետալի նշանակությունը։ Բիզնեսում բիզնեսմենի համար ամենակարևոր բանը դա ճիշտ ռիսկի դիմելն է, ինչպես նաև որոշումներ կայացնել դժվարին պահերին, ինչու որ ես հասկացել եմ իմ երկուսից ավել տարվա փորձով։ Մեր նպատակն է մարդկանց օրը որակյալ սուրճով ավելի լավը դարձնել եւ դրական էմոցիաներ փոխանցելը։ Ներկապային ունենք 4 սուրճ բար, գերնպատակը դառնալ համաշխարհային ցանց, որի համար անում ենք ամեն ինչ։ Trevor Coffee Life, կյանք ամեն կաթիլում։